Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում մեր խմիչքները, գյուղմթերքը։ Խմիչքներն էլ հələ ոչինչ, բայց ասենք մեր երեխեք սաղն էլ ընդ են ապրում։ Սաղին էլ այսպես դոկումենտի հարցը, բանի հարցը, ոչ մեկին էլ ոչ մի ձևով չեն ընդառաջում էլի։ Պետականորեն ղեկավարը պիտի այդ հարցերը լուծի։ Ժողովուրդը ի՞նչ լուծի։ Ղեկավարն էլ ասկի վերջ։ Գազն էլ այլևս արտոնյալ գնով չեն տալու։ Քաղաքացին հույս ուներ, որ գոնե իշխանափոխությամբ ռուսների հետ հարաբերությունները կշտկվեն։ Հիմա ի՞նչ է լինելու։ Հիմա շատ վատ բաների է հայտնում։ Էս որ եկա մեր պետությունը ահագին լուրջ հարցերի դեմ կլինի։ Շատ լուրջ է մեր հարցերը։ Իրոք էլ լուրջ է։ Հիմա ի՞նչ է լինելու։ Եթե Փաշինյանը գնաց դեպի Ալիև, դեպի Էրդողան կամ դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մեր վիճակը ծայրագույն վատթար վիճակում է լինելու։ Մեր հիմնական դաշնակիցը Ռուսաստանն է։ Ռուսաստանը գազ չտվեց, ուրեմն մեր ժողովուրդը կոտորվավ, հույսները դրած Իրանի վրա։ Իրանի գազը չունի այն կալորիականությունը, ինչ որ ռուսականն է։ Ժողովուրդն է տուժելու, հասարակ, իմ նման հասարակ ժողովուրդն է տուժելու։ Ես, օրինակ, ֆերմեր չեմ, բայց բավականին անասուն ունեմ։ Կաթը չեմ կարողանում իրացնել, պանիրը չեմ կարողանում իրացնել։ Այդ անասունը ստից պահեցեմ, որ երեխեքս Երևան սովորեցեն, թոռներս։ Իրանց ապագայի համար եմ պահել։ Դե որ ինձ ոչ մի բանով չես օգնել, ոչ անասնաբուժական բուժումներ կա, ոչ պետությունը սուբսիդավորում անել։ Ինչի՞ց պետք է։ Այնքան հիմարություններ է դուրս տալու, մարդն ասում է գալիս է ծիրան են ուտում, ընդունենք որ դա արտահանում։ Նորմալ մարդու, ադեկվատ մարդու խոսք չէ։ Դեռ ավելին, սրանք ծիծեռնակներն են։ Սրանք դեռ ծիծեռնակներն են։ Ամենայն դեպս չեմ կարծում, որ այդ տվյալ անձնավորությունը ի վիճակի է ինչ-որ դրական քայլերի, թե երկրի համար, թե անհատ մարդկանց համար։ Մարդիկ էլ խաբնվեցին։ Մարդիկ խաբնվեցին։ Ու իրանց մաշկի վրա կզգան։ Ցավոք, գիտեք ինչ կա, եթե ես իմանամ, մենակ տնտեսական, ասենք, վիճակով են մարդիկ խաբվում։ Ասենք, թանկություն, ասենք, տրանսպորտ, գազ, էլեկտրաէներգիա, այդքան չի մտահոգում։ Բայց երբ որ քեզնից, քո մարմնից հատված են կտրում տանը, հոգում տալիս է ինչ-որ մեկը, չգոռաս, չասես ցավում է, ի՞նչ գործ ունես մարմնի հատվածների հետ։ Ու ամեն մի ձախողումը ինքը համարում է որպես հաղթանակ, որպես ձեռքբերում։ Պարտությունը հաղթանակ է, պարտանում է պարտությունը։ Էս են, ասում եմ, նրան որպես մարդ տեսակ էլ չեմ։ Այսօր ամենահզոր երկիր, այսպես ասած, Ամերիկայի Միացյալ Նահանգները տնտեսապես շատ երկրներից է կախված, շատ երկրների փեշից է կախված։ Պարզ եմ ասում։ Հետևաբար մենք էլ ամենափոքր երկրներից մեկը լինելով հանդերձ, պարզ է, որ տնտեսապես կամ չգիտեմ այլ-այլ կողմերով մենք առանձին գոյատևել չենք կարող։ Եվ աշխարհից ցանկացած երկիր չի կարող գոյատևել։ Մենք ոչ թե պետք է գնանք կուրորեն ինչ-որ մեկի փեշի տակ պատսպարվելու, այլ արժանապատվորեն կարողանանք հավասարը հավասարի խոսել ցանկացած հզոր եւ ոչ հզոր երկրների հետ։ Եվ եթե այսօր, եթե պետականամետ, ազգամետ, ազգանվեր մարդիկ լինեին մեր վերևներին նստած, մենք այսպես ճակերտավոր ասած խեղճ ու կրակ չէինք լինի։ Եվ մեզ քաղաքական մուրացկանի տեղ չէին դնում եւ չեն շպրտում կամ չեն մեկնում քաղաքական ինչ-որ ջոնոմիրնիկի կարողություն, տարողություն։ Իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունը փոքր պետություն է։ Մենք ուզենք թե չուզենք, ասենք 3 միլիոն համարյա մարդ էլ ունենք Ռուսաստանի Դաշնությունում, ու մեր երկրի ղեկավարությունը դա էլ պիտի հաշվի առնի, որ Հայաստանի Հանրապետությունից բացի նաև մեծագույն հայեր ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, ու մենք պիտի այնպիսի ճկուն քաղաքականություն վարենք, որ այնտեղ ապրող հայերին նույնպես չվնասենք, որտեղ նրանք նույնպես մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, Սփյուռքի հայեր են, ու Հայաստանի Հանրապետությունը հզոր է Սփյուռքով։ Ես շատ կցանկանայի, որ Սփյուռքի նախարարությունը բացվեր։ Ես ինքս սփյուռքահայ եմ եղել, ճիշտ է, կարճ ժամանակահատվածում, մոտ 5 տարի, ու ապրել եմ Եվրոպայում։ Ինձ համար կարևոր է, որ Սփյուռքի նախարարությունը գործի, որպեսզի եվրոպահայերն էլ ներգրաված լինեն Հայաստանի Հանրապետության գործերին, նույնպես եւ Ռուսաստանի հայերը նույնպես, որովհետեւ մենակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, մեր հայերը մենակ ինքնուրույն չեն կարող որոշակի հարցեր լուծել, քանի որ պետությունը կախված չի միայն Հայաստանի Հանրապետությունից, չէ, մեր պետությունը կախված է եւ Արևմուտքից, եւ Արևելքից, եւ Ռուսաստանից, եւ Եվրոպայից։ Դրա համար էլ մենք երկու ուղղությամբ էլ պետք է բացենք, եւ Ռուսաստանի հայերի հետ մենք պիտի շփվենք, եւ Եվրոպայի հայերի հետ, որտեղ մենք աշքարավորապես նույնպես գտնվում ենք այնպիսի գոտիներում, որտեղ որ գիտեք, հակառակորդներ կան եւ այլ եւ այլ, որպեսզի ուզում են մեզ քեղճացնեն, բայց որպեսզի մենք հզոր լինենք, պետք է անպայման այդ Սփյուռքի ներուժը օգտագործենք մեր պետության բարգավաճման եւ զարգացման մեջ։